Մեզ է միացել արդեն քաղաքագետ, տնտեսագետ Հրանտ Միքայելյանը, ողջույն Հրանտ։ Մերսի ձեզ։ Նյու Յորքում կայացել է արդեն Բլինքեն Միրզոյան Բայրամով հանդիպումը, տեղեկությունը այդ հանդիպման մասին բավականին սուղ է, բայց այնինչ կա, ինչ հետևություն անել դրանից։ Դե այս պայմանագրությամբ կարող ենք ընդամենը փաստի մասին խոսալ, այսինքն այն, որ այս պայմանագրությամբ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգները եւս փորձում են եւ ինչ որ տեղ հաջողվում է բանակցողի դերում հանդես գալ, գիտենք մինչեւ այդ Ռուսաստանը այդ դերում հանդես եկել եւ նաեւ Եվրամիությունը, հիմա նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են փորձում այդքան բան փորձում։ Այսինքն դա մենք գործ ունենք դրական process-ի հետ, ինչ որ ակնկալիք ունենալու։ Կարծում եմ, որ լուրջ խաղաղության հարցի վրա բանակցությունները այսօր ազդել չեն կարող։ Իմ կարծիքով շատ ճգնաժամը, այն ինչ կա, անվտանգության տեսանկյունից շատ խորն է, և կարծում եմ, որ բանակցությունները դժվար թե կարող են ազդել խաղաղության և պատերազմի ընթացքի վրա։ Մեզ հասել է այդ հանդիպումից Արարատ Միրզոյանի հայտարարությունը. Ադրբեջանի զինված ուժերը պետք է դուրս բերվի Հայաստանի ինքնիշխան տարածքից, ասած հայտնի հաստա։ Իսկ ինչ է ասում Բլինքենը։ Բլինքենն ասում է, ժամանակն է, որ զորքերը հետ քաշվեն, իսկ դիվանագետները վերադառնան սեղանի շուրջ։ Նույն միտքն են արտահայտել երկուսն, ինչ է կա։ Դե շատ նույն պահանջն է ձևավորվել այս հանդիպումից։ Գիտեք ինչ, օրինակ հիմա Ադրբեջանը ունի բազմաթիվ պահանջներ բացի այդ երկու հանգամանքից, հա, այս երկու սկզբունքները, որ դադարեցվի կարկոցը և սկսվի բանակցությունը, դա հասկանալի է և ճիշտ է, բայց Ադրբեջանը օրինակ պայմաններ է դնում, որպեսզի դա տեղի ունենա, և ստեղ հարց է, թե արդյոք դա քննարկվել է, ինչ ընթացք է ստացել, Բլինքենը ինչպիսի վերաբերմունք է ցուցաբերել Ադրբեջանի պահանջներին, և ինչքանով առհասարակ այդ բանակցային գործընթացը կարող է ազդել անվտանգային միջավայրի վրա, որովհետև ես չեմ կարծում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների, այսպես ասած, ուզածի մեջ էր, օրինակ Ադրբեջանի հարձակումները մինչև այդ, բայց միայն ցանկությունով չի զսպելը, և ստեղ կա խնդիր, այսինքն կա լուրջ խնդիր, որպեսզի Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ զսպման գործիքները ստեղծվեն, և այս պայմանագրությամբ կարծում եմ նման գործիքակազմը դեռ գոյություն չունի։ Չունի անգամ Վաշինգտոն։ Հա, ոչ մեկը չունի այս պայմանագրությամբ։ Նենսի Պելոսի այցը նույնպես այս համատեքստում դիտարկենք։ Նենսի Պելոսի այցը մի կողմից այո փորձ էր ինչ որտեղ ոչ ռազմական կամ ինչ որտեղ քաղաքական կամ մեդիա զսպող մեխանիզմ ստեղծել Ադրբեջանի համար, բայց նրա էֆեկտը շատ երկարատև չի, որովհետև կան մի քանի հանգամանքներ, հա, այս պայմանությամբ Թուրքիան օգտվում է այն իրավիճակից, որը աշխարհում ստեղծվել է, և իր օպորտունիստական մոտեցման համաձայն փորձում է, որտեղ կա հնարավորություն, ամենտեղ միջամտել և առաջին հերթին հենց ռազմական ճանապարհով, և տեսնում ենք, որ օրինակ Հունաստանի շուրջ կա շատ լուրջ և բացասական զարգացում, և Թուրքիայի նկատմամբ զսպումը արդյունավետ նույնիսկ այդտեղ չի, չնայած որ Հունաստանը բավականին ռազմականացված է և բավականին պատրաստ է, և նաև այդտեղ Ֆրանսիան է ծովում շատ ակտիվ գործում, փորձում է Թուրքիային զսպել նաև Ֆրանսիան, բայց Թուրքիայի շումը չի դադարում դրանով, այսինքն Թուրքիան փնտրում է պահը, այսպես ասեմ, գուցե չգտնի այդ պահը, բայց ուզում եմ ասեմ, որ հիմա իրավիճակը շատ բարդ է, և այս պայմանությամբ այն համաշխարհային պատկերը, որը կար, որը ապահովում էր միջազգային իրավունքի գործունեությունը, որը ապահովում էր անվտանգությունը և կայունությունը, գրեթե չի գործում, այսինքն նրա փլուզումը սկսեց երևի 2020 թվականի մարտից, հա, կամ նույնիսկ հունվարից, ավելի շուտ հունվարից, իսկ հիմա արդեն շատ քիչ բան է մնացել այս համակարգից։ Իդեպ Նյու Յորքում ուշադրության արժանի նաև Հայաստան-Հունաստան-Կիպրոս հանդիպումը, չէ՞, մենք անկեղծ ասած այստեղից ինչ ակնկալիք ունենք։ Տեսեք, այս պայմանությամբ
տեսականորեն իհարկե Թուրքիան զսպելու համար կարելի էր կոալիցիա ստեղծել։ Իրականում նման երկրները, որոնք ունեն Թուրքիայի հետ անվտանգային բնույթի խնդիրները, շատ են։ Ֆրանսիան մեր բերեցի, օրինակ Սիրիան շատ լուրջ խնդիրներ ունի, Իրաքը հարձակման ենթարկվում են հիմա, Հունաստանը եւ Կիպրոսը անշուշտ, բացի այդ իհարկե կան լուրջ հարցեր Իրանում, ինչ որտեղ նաեւ այդ դիրքորոշման աջակցել է Հնդկաստանը, մենք տեսել ենք արաբական աշխարհում բազմաթիվ երկրներ կան, որոնք լրիվ այլ տեսանկյուն ունեն, այսինքն բացի մեջբերած Սիրիա եւ Իրաքից, նրանք են օրինակ Եգիպտոսը, Միացյալ Արաբական Էմիրություններ, Սաուդյան Արաբիան եւ գուցե այլ երկրներ, այդտեղ արդեն պետք է մտածել։ Նման կոալիցիան գրեթե ստեղծվել է 2020 թվականի վերջում։ Ես չգիտեմ, ինչու դա չստացվեց վերջին հաշվով, ինչու Հայաստանը չկարողացավ դրան միանալ, բայց այս պայմանությամբ այս կոալիցիան գոյություն չունի։ Այսինքն, ինչպես անել այնպես, որ ռազմական առումով մեր հարաբերությունները Հունաստանի եւ Կիպրոսի հետ համահունչ լինեն։ Եթե քանի հապ կա, դա հնարավոր չէ։ Չեմ կարծում, եթե նույնիսկ չասեմ, որ 20 տարի առաջ պետք է սկսած լինենք, այլ գոնե ասենք, չգիտեմ, 2 տարի առաջ պետք է սկսած լինենք, ապա գոնե հիմա պետք է շատ ինտենսիվ ոչ միայն կոնսուլտացիաներ, այլ միասնական, օրինակ, հրավիրենք Հունաստանից մասնագետներին, թող աջակցեն մեզ առաջնագիծը կառուցելու հարցում, այդտեղ ինժեներական կառույցների շատ լուրջ կարիքը կա։ Օրինակ, հա, պատրաստման հարցում սպեցնազի կամ զինվորականների, որոնք առաջնագծում են, օրինակ, հետո Իրանի հետ կա շատ լուրջ հարց, Իրանը շատ նույն մտածում է կրում այսօր, ինչ մենք, եւ պատրաստ է օրինակ մեզ զենք վաճառել։ Մենք այս պայմանությամբ գումարներ ունենք, հետողության պետք է զարգացնել։ Բայց մեզ ինչ որ պետք է գնում է Ռուսաստան, այլ ոչ Հայաստան։ Գիտեք ինչ, եթե ուրեմն խոսանք անօթաչուների մասին, ապա իհարկե երևի Ռուսաստանը շատ ունի։ Դե մեր ամենախոցելի տեղը դա չի։ Ամենախոցելին այո, բայց հիմա ցավոք սրտի արդեն շատ շատ են մեր խոցելի տեղերը, բայց այո, անօթաչուները պետք է իմանանք մի հատ, ինչքան հնարավորություն ունի Իրանի Իսլամական Հանրապետությունը, այո, գուցե եւ այս պայմանությամբ հնարավորություն չկա, այդ դեպքում պետք է Չինաստանի հետ բանակցենք, որովհետեւ Չինաստանը դրա այլ ընտրանքը հոպը ուժեղացնելն է, հոպ ունենալն է, չէ՞, որը էլի չունենք։ Դե տեսեք, այն ինչ մենք ունենք, օրինակ, մենք ունենք այդ S-300-ները, որոնք մի կողմից հնացած զենք են, մյուս կողմից կարող են արդյունավետ լինել որոշ խնդիրների դեպքում, բայց հիմնականում դասական ավիացիայի, ոչ անօթաչու ավիացիայի դեմ, հա, անօթաչու ավիացիայի դեմ, օրինակ, Պանցիրն է բավականին արդյունավետ, ոչ միշտ, բայց բավականին շատ։ Հիմա S-300-ը այս հարցում այդքան էլ արդյունավետ չի, բայց ոչ միայն արդյունավետությունն է ցածր, այլ նաև ճիշտ կիրառելն է պետք։ Օրինակ, երկու հատը, երկու մեքենան իր ամբողջ ապահովմամբ խոցվել է ամսի 13-ին, 14-ին։ Ինչու է դա եղել։ Նրանք ծածկված չեն եղել, եղել են սահմանին մոտ եւ այլն, այսինքն ուղղակի այսպես դրա ծխփեք էլի։ Այսպես ասած, մեզ պետք է շատ ավելի գրագետ, adekvat եւ մանրակրկիտ աշխատել նման հարցերի հետ։ Այսինքն, այս պայմանությամբ, որպեսզի արագ լուծվի անվտանգային հարցը, մեզ նույնիսկ էկիպաժներ են պետք։ Այսինքն, ոչ միայն զենքը կամ մեքենաները, այլ նաեւ այն մարդիկ, ովքեր կարող են դա կիրառել, եւ շատ արագ պետք է սովորել դա։ Էլի եմ ասում, ցավոք սրտի շատ բան չի արվել, բայց պետք է գիտակցել, որ դա հաստատ պետք է գալու։ Սա տարբերակ մեկ։ Երկրորդը, իհարկե, պետք է նայել, թե ինչ ունի նույն Իրանը։ Եվրոպայում չեմ կարծում, որ այս պայմանությամբ հնարավորություն կա որևէ բան գնելու, չնայած նույն Ֆրանսիան ունի լավ անօթաչուները, բայց այս պայմանությամբ արդեն այդտեղ ռազմատեխնիկայի արկայության հարցը կա, արդեն բավականին շատ փոխանցվել է Ուկրաինային, եւ արդեն ՆԱՏՕ-ում ասում են, որ այսպես ասած ունեն պակաս տեխնիկայի, նույնն է ասվում Ռուսաստանում, Ռուսաստանում էլ շատ լուրջ պակաս կա, այսինքն այն հույսերը, որը մենք առաջ ունենք, որ երբ որ պետքա գալու կարող ենք խնդրել, ուզել եւ այլն, այս պայմանությամբ դրա հնարավորություն չկա, եւ ոչ միայն այս պայմանությամբ, այլ պետք է գիտակցել, որ մի 5 տարվա կտրվածքով դա խնդիր է լինելու։ Դե օրինակ ՀԱՊԿ-ը հստակ ասում է, որ մենք զենք տալ չենք կարող։
De zase galis e 5 orov, պատկերացնու եք 5 օր ինչի անելու այստեղ, չեմ պատկերացնում։ Չգիտեմ, գուցե ուսումնասիրելու է սահմանագծին ստեղծված իրավիճակը, բայց ինչը թե ինչքան են ադրբեջանցիները առաջ եկել, դա է նրան հետաքրքրում։ Ոչ միայն, գուցե վնասի աստիճանը, չգիտեմ, դա արդեն այս պայդրությամբ մենք տեսնում ենք, որ քաղաքական, այսպես ասած, նման պահանջ չկա հապկում, որպիսի կոպիտ զեկույց լինի Ադրբեջանի նկատմամբ։ Դե դրա համար էլ պետք է միջազգային այլ մեխանիզմներ փնտրել, չէ՞, պարզ չէ, եթե պայմանագրով ստանձնածը չի կարողանում դա անել, մենք պետք է այլ հարտակներում փնտրենք դա, ինչ կա։ Տեսեք, այստեղ ուրեմն կա մի քանի հարց, որը շատ կարևոր է դա քննարկման մեջ։ Այսինքն, ինչպես ենթադրենք, մենք փնտրում ենք այլ մեխանիզմներ։ Հարց առաջին, արդյոք գտնում ենք, հա, որովհետև ես ասեցի, արդեն արդի աշխարհում այսօրվա դրությամբ անվտանգության շատ լուրջ դեֆիցիտ կա։ Եվ անվտանգության առհասարակ, եւ անվտանգության առաջարկի, իսկ անվտանգության պահանջարկի դեֆիցիտ չկա հակառակը, հա։ Սա մեկ, այսինքն կա արդյոք որևէ մեկը, որը կարող է դա առաջարկել։ Երկրորդը, որն է այդ մեխանիզմը եւ ինչքան արագ կարող է գործադրվել, որովհետեւ այս պայդրությամբ կարծում եմ բոլորս էլ գիտակցում ենք, որ Ադրբեջանը պատերազմը չի դադարեցրել, այլ ուղղակի կանգնացրել է ժամանակավորապես։ Այսինքն, ստեղ մեզ արագության հարցը կա։ Երրորդը, պետք է գիտակցել, որ նույնիսկ եթե արկա անվտանգային համակարգը պատշաճ չի գործում, ապա դրանից դուրս գալը կամ դրան հակասող գործողությունը կարող է լրացուցիչ վնաստալ, հա, այսինքն օրինակ, չգիտեմ, եթե հապկի դիրքորոշումը այս պայդրությամբ հայանպաստ չի, ապա Հայաստանի դուրս գալու պարագայում, օրինակ, ինչը որ շատերի կողմից քննարկվում է, կարող է հակահայկական դառնալ, որովհետև օրինակ, եթե մենք հիշենք, եւ ինչ փոխի դրանից, գիտեք ինչ, մեր վիճակը այդքան վատ է, որ նույնիսկ փոքր փոփոխությունը կարող է շատ բացասաբար ազդել։ Այստեղ հարցը այն է, թե ասենք մենք ինչ կարող ենք մեր անվտանգությունը վերցնենք մի հատ շիշա, որտեղ պետք է ինչ-որ մի բան լցվի։ Հիմա այս շիշը համարյա թե դատարկ է, պետք է մտածենք ոնց լցնենք։ Բայց եթե այդպես նույնիսկ մի բան պակասեց, դա արդեն խնդիր է։ Այսինքն, այո, հապկի գործոնը այս պայդրությամբ մեծը չէ, կասեի ավելի փոքր է, բայց ամեն դեպքում գոյություն ունի, եւ դա ստուգելու համար իհարկե մենք կարող ենք դուրս գալ, բայց կարծում եմ, որ դա դուրս գալու մասին չէ, մոռանանք հապկը, թող հապկը այդպես էլ մնա։ Ինչպեսին կա, մենք արդեն հապկի մասին խոսելուց հոգնել ենք։ Ես ասում եմ մտածել այլ մեխանիզմների մասին։ Իմ կարծիքով մենք պետք է ստեղծենք նոր մեխանիզմներ, իսկ նոր մեխանիզմները պետք է ուղղակի լինեն ավելի լայն։ Այսինքն, նույն Հնդկաստանը այսօրվա դրությամբ ասել է, որ դատապարտում է ադրբեջանական ագրեսիան։ Ինչու է դա, որովհետև խոշոր հաշով այդտեղ Հունաստանը տեսնում է Պակիստանի հետքը, որը աջակցում է Ադրբեջանին։ Ուրեմն մենք կարող ենք ինչ որտեղ Հունաստանի հետ բանակցել եւ ասել, որ դե տեսեք, Պակիստանին զսպելու համար պետք է նաեւ Ադրբեջանին զսպենք, ինչով կարող եք մեզ աջակցել, մենք էլ ասենք ինչ որտեղ, չգիտեմ, ձեր օգտին կքվեարկենք մակում եւ այլ եւ այլ եւ այլ։ Դե դա ենթադրում է շատ խորացված աշխատանք, օրինակ Հնդկաստանի, ես այդ օրինակն եմ բերում, եւ ցանկացած երկրի կամ միավորի հետ խոսալուց դա պետք է արվի, բայց ես կարծում եմ, որ մենք արդեն շատ բան պետք է արած լինենք, որովհետեւ հիմա շատ արագի մեջ մի քիչ դժվար է լինելու լրացնել այն, ինչ ասենք շատ երկար կառուցման կարիք ունի, օրինակ նույն Հնդկաստանի հետ հարաբերությունը շատ երկարատև գործընթաց է, իհարկե դա չի նշանակում, որ պետք չի անել, հակառակ, ինձ որ հարցնեին, ես կասեի, հենց այս որ պետք է ինչքան հնարավոր է լուրջ պատվիրակություն ուղարկել դելի եւ փորձել այդտեղ ինչ-որ մի բանի մասին խոսալ։ Օրինակ, դե տեսեք, նորից վերադառնալով Բլինքենի եւ Արարատ Միրզյանի հայտարարություններին, որ ադրբեջանական զորքերը պետք է հետ քաշվեն իրենց դիրքերից, բայց պարզ է, չէ՞, որ դա արագ տեղի չի ունենա։ Դուք էլ եք այդպես կարծում։ Ես կարծում եմ, մենք ունենք դառը օրինակներ, չէ՞, նրա Սևլիջ, ունենք Փարուխ, որտեղ, այո, նույն պահանջելի հնչել է, բայց ոչ ոք էլ հետ չի քաշվել դրա։ Այո, դեստեղ մենք տեսնում ենք այն, որ այն մեխանիզմները, որոնք գործել են միշտ, իրանք այլևս չեն գործում, այսինքն պետք է նոր մեխանիզմներ ստեղծել։ Ցավոք սրտի, մեր անվտանգային իրավիճակը այս ընդհանուր համաշխարհային համատեքստում ամենաբարձր է, եւ հենց դրա համար մեր վրա առաջին հերթին է դա ազդում, ավ
aveli șut arăcin hertin azi dumne în Siria e fira chivra, băieți, et șar cum menc, naiv menc. Ima pet că nor mecanism mătațe. E et stăcța curța ca nașca tanca, vor ofete merte, da voci mecă ci ani. Ai zis că arten cica în pe, sinci pe sur ierele, ci ghidem tasne în tari araci, e por naraur incior miteh zangel, e zangof incior harț luțel. Ai zis că hoschere aderbejani e turke evra ce nas dum. Inciu turke meciberum, vor ofete uremen. Septembrie 13-ի գիշերը Ադրբեջանը հարձակում է։ Սեպտեմբերի մինչև 11-12-ը շարունակում էին Թուրքիա-Ադրբեջան զորավարժությունները։ Հենց ավարտվեցին միանգամից ադրբեջանական զորքը ուղարկվում է Հայաստանի սահման։ Այսինքն պարզ է, որ Թուրքիան համահեղինակ է այս ագրեսիայի, հավանաբար նաև Իսրայելը, եւ այսպիսով ստեղ կա նաև երրորդ համատեքստ արդեն Իսրայելա-Իրանական համատեքստ, դրա համար Իսրայելը ակտիվանում է, Իրանը ակտիվանում է, հետո Թուրքիան է ակտիվանում, տեսնում ենք, որ այս գոնե տարածաշրջանային չափորոշիչներով արդեն բավականին լուրջ խնդիր է։ Հիմա օրինակ Իրանը, հա, այս պայծառությամբ երևի թե միայն Իրանն է պատրաստ դաշտում ուժ կիրառել, բայց ստեղ մի քանի բայց կա։ Մի կողմից Ադրբեջանը բազմաթիվ անգամներ վարժվել է այս տարածքում, երկրորդը արդեն ունի տարբեր բազաներ եւ այլն։ Մենք կարող ենք փաստել, որ վերջի երկու տարվա ընթացքում Ադրբեջանը Արցախի օկուպացված տարածքներում կառուցել է բավականին լուրջ ենթակառուցվածքներ, ռազմական, այո, ինչքան ես տեղյակ եմ, մոտ 60 ռազմական օբյեկտ, ճանապարհներ, օդանավակայան է գրեթե պատրաստ եւ այլն։ Հիմա Իրանը չունի որևէ գործիք, որպեսի դրան հակասի, բացի այդ լսում ենք, որ նաև Թուրքիան ինչ-որ պատրաստվում է տեղել, զորք կուտակել, բացի այդ Իրանը չի կարող ինքնին մտնել եւ Հայաստանին աջակցել, այսինքն միասնական գործողությունների ծրագիր պետք է լինի, որպեսի գոնե նվազագույնը հայերը ու պարսիկները իրար չկրակեն։ Եվ նման համատեքստում ամեն դեպքում ինչքան էլ հապկի գործոնը ավելի քիչ է, քան թե պետք է լիներ, ամեն դեպքում իրենց հետ էլ պետք է խոսել եւ պետք է համաձայնեցնել եւ այլն, այսինքն սա շատ ինտենսիվ, լուրջ եւ բարդ աշխատանք է ենթադրում, որը չգիտեմ ինչքանով կհաջողվի կատարել։ Մի բան էլ, որ շատ կարևոր է այս մտնոլորտում, Բաքուն իհարկե Անկարայի ջութակով միշտ փորձում է աշխարհին բացատրել, որ Զանգեզուրյան միջանցքը զուտ տնտեսական պրոյեկտ է, որից կօգտվեն բոլորը։ Տեսեք ինչ քարոշական թեզ է աշխատում հիմա այդ թևից։ Այ ինչից պետք է զգուշանալ, այ ինչի դեմը պետք է առնել, ինչին պետք է հստակ պատասխանել։ Մենք տեսել ենք հայտարարություն Հայաստանի կողմից, Հայաստանի իշխանությունների կողմից, որ Զանգեզուրի միջանցքը անընդունելի է։ Ինչու է անընդունելի։ Առաջին հերթին, որովհետև միջանցքը դա հատուկ կարգավիճակ է, ենթադրում է, որ ինչ-որ տարածք կա կամ ճանապարհ կա, որի նկատմամբ Հայաստանը չունի վերահսկողություն, այսինքն ինչ-որ այլ ուժերը, լինի դա երրորդ ճեզոք կողմ պայմանական կամ լինի դա ասենք ինչ-որ երկրորդ կողմ, վերահսկում է այդ ճանապարհը։ Եվ սա արդեն խնդիր է, որովհետև ստեղծում է իրավիճակ, որտեղ մեր տարածքում ով ինչ ուզում է կարող է անել։ Իսկ դա նույնիսկ առաջին հերթին կարող է թվալ, որ դա լուրջ խնդիր չի, լավ, հիմա կլինի ճանապարհ, ինչ որ ապրանքներ կհոսեն, մենք մեկը դրանց վրա ազդել չենք կարող, բայց պետք է գիտակցել, որ եթե դա Պանդորայի արկղը, ստորագրվեցինք ստեղ, ուրեմն վաղը, օրինակ, հա, մի շատ կարևոր հատկանշական բան, որ մենք պետք է հիշենք միշտ։ Այս տարածաշրջանում եւ Ռուսաստանը, եւ Արևմուտքը ունի եւ ակտիվ մասնակցության փորձ, եւ դուրս գալու փորձ։ Հատկապես եթե վերլուծենք 1916-1920 թվականների փորձը, եւ այդտեղ մենք ինչ ենք տեսնում, հա, նրանք դուրս են գալիս, մենք եւ թուրքերը մնում ենք։ Եվ այսպիսով ոչ մեկը, ոչ մյուսը, հատկապես առանձին, իսկ շատ հաճախ նաև նույնիսկ միասնական ուժերով հնարավոր չի Թուրքիային զսպել, սա շատ լուրջ մտավախություն է։ Այսինքն եթե վաղը, օրինակ, ենթադրենք այսօր կա միջանցք եւ այդտեղ ռուսական ինչ-որ սահմանապահները կանգնեցին, ապա վաղը կարող է իրանք դուրս գան ու Ադրբեջանը ասի, դե ուրեմն այդտեղ վերահսկողություն չկա, մենք ենք մտնում, ու կարող է ասելով նկատի ունեմ, որ դա հաստատ կլինի մի օր, ու այդ օրը շատ հերավոր օր չի։ Այսինքն ստեղ սա է մարտահրավերը միջանցքի տեսանկյունից։ Մյուսը, բոլորը, որ օգտվեն այս պայծառությամբ, տեսեք, եթե որևէ մի երկիր
Ձգտում է, ինչպես որ Ադրբեջանը ասել էր, իր տարածքային ամբողջականություն վերականգնել, այլ հարց թե ինչքանով ընդհանրապես նման խոսքերը կարող են վերաբերվել Ադրբեջանին, բայց ենթադրենք, որ Ալիևը ազնիվ է դա ասում. Ուրեմն նա ստացել է այն, ինչ ինքը ուզում էր, և տեսականորեն կարող էր փոխել իր դպրոցներում ծրագրերը, հա, հայեցածություն վերացնել, բացել սահմանները, սկսել լավ հարաբերությունների, եսպես ասած, դարաշրջան, ինչպես որ նաև կար ցանկություն Հայաստանի կողմից, և ի դեպ իրականում այդ ցանկությունը ոչ թե հիմա է ստեղծվել, այլ միշտ բոլոր 30 տարիների ընթացքում Հայաստանի իշխանությունները այս թե այն ձևով միշտ փորձել են դա դրանում հաջողել, ուղղակի չեր ստացվում։ Հիմա հարցը հետևյալն է, Ադրբեջանը դա չի ուզում, ինչու՞։ Մենք տեսել ենք հիմա ուզում են ինչ-որ նոր հանրապետություն հիմնեն Հայաստանի տարածքում, հա։ Այսինքն Ադրբեջանի մոտեցումները Հայաստանի նկատմամբ, եթե վերհիշենք Ալիևի, հետո նրանց պաշտպանության նախարարների կամ իրենց խոսնակների հայտարարությունները, այլն բավականին ազնիվ ասվում են։ Նրանք Հայաստանի հանրապետությունը չեն ճանաչում խոշոր հաշվով։ Եվ օրինակ այս նորաստեղծ ինչ-որ վիրտուալ հանրապետության դրոշի վրա նկարանված է Սաֆևյան կայսրության գերբը, հա՞։ Սա ինչի մասին է խոսում։ Ադրբեջանցիները, ընդհանրապես ես դա մի քանի անգամ տարբեր դրվագներով ասել եմ, ադրբեջանցիները, հատկապես նրանց վերնախավը, նրանց համարում է կայսերական ազգ։ Նրանք համարում են, որ այն պարսկական կայսրություններ, որոնք եղել են վերջի 500 տարվա ընթացքում, նրանք եղել են ադրբեջանական, որովհետև և Սաֆավիները, և Քաջարները եղել են թուրքերը, այսինքն, նու կարելի ասել, ադրբեջանցիներ են նրանց ժառանգորդ, և իրանք համարում են, որ իրանք տիրել են այս տարածաշրջանին։ Եղել է մոտավորապես 80 տարվա ժամանակաշրջան, երբ որ նրանց, այսպես ասած, տիրակալ լինել այս տարածաշրջանում ամբողջությամբ բերել է հայերի դուրս բերմանը այս տարածաշրջանից, այսինքն Երևանյան խանության ժամանակ 1746-ից մինչև 1827 թվականները։ Իրանք փորձում են միշտ այս ժամանակաշրջան վերադառնալ, այսինքն եթե մենք չկարողացանք նրանց ստիպել հաշվի առնել այն փաստը, որ մենք այստեղ կանք և լինելու ենք, այսինքն ամուր պետություն կառուցել, ապա իրանք միշտ ունենալու են գայթակղություն հայերից ձերբազատվել, այսպես ասած, և այն միջավայրը, որը ստեղծել է Իլհամ Ալիևը իր երկրում, նույնիսկ հոր Ալիևի ժամանակ շատ ավելի, ինչքանոր հնարավոր է ասել, նորմալ հարաբերություններ կային, հա, բայց Իլհամ Ալիևը ստեղծել է այնպիսի միջավայր, որը չի ենթադրում որևէ համակեցություն հայերի և ադրբեջանցիների։ Հիմա եթե նրանք չտեսնեն, որ Հայաստանը ամուր է և ունակ է ինքն իրեն պաշտպանել, կամ սեփական ուժերով կամ դրսի աջակցությամբ կամ ամենաճիշտը և դա և նա, ապա նրանք դա այդ փաստը չեն ճանաչի և միշտ փորձելու են Հայաստանը ագրեսիա ենթարկել։ Ամեն դեպքում Ալիևը ասում է, որ Երևանն էլ է իրենց, այսինքն ստեղ հետնահանջի, այսպես ասած, ճանապարհը շատ երկար է լինելու, բայց մեզ համար ոչ շատ սիրուն։ Ի դեպ, Բաքվում ցույցեր են տեղի ունենում զոհերի հարազատների ձեռամբ, դա իմիջիայլոց ես ասեցի, բայց իմ վերջին հարցը վերաբերում է թուրքական օրակարգում։ Հիմա այս մտնորդում այդ օրակարգը գոյություն ունի, թե ոչ այլևս։ Այդ թուրքական օրակարգը։ Դե տեսեք, մի տարի առաջ, օրինակ, կար փորձ հիմնականում էլի հայկական կողմից, որ բանակցենք, վերաբացենք սահմանները և այլն։ Այսինքն, նորից եմ ասում, Թուրքիայի համար որևէ դժվարություն չկա այդ սահմանները բացել, որովհետև Հայաստանի կողմից այդ սահմանները փակ չեն։ Հայաստանը պատրաստ է այսօր այդ սահմանները բացել, որովհետև սահմանները փակ են այդ կողմից։ Բայց Թուրքիայի պատվիրակության անդամները, որոնք այդ բանակցության մասնակցում էին, նրանք ասում էին, որ դե մենք այս բանակցությունները օգտագործում ենք, որպեսզի ուղղակի, չգիտեմ, ցեղասպանության հարցը ջրել կամ ինչ-որ այլ հարցերը ջրել, այսինքն նրանք դա ընդամենը օգտագործում են։ Հիմա այս հարցի օրակարգում լինելը եւս, տեսեք, եթե ընդհանրապես դիվանագիտությունը երբ է սկսվում, երբ որ մեկը տեսնում է, որ ուժային ճանապարհով հարցը չի կարող լուծել։ Ինչու ուժային ճանապարհը հրապուրի չէ, հա, միջազգային հարաբերությունների տեսանկյունից հետ դիտարկենք, ապա մենք ունենք մեր տեսանկյունը, իրանք ունեն իրենց տեսանկյունը։ Հիմա եթե բանակցում ենք, ապա դրանց միջև ինչ-որ մի բան պետք է լինի։ Ադրբեջանը իր ցանկացածին չի կարող հասնել բանակցություններով, հա, իր այդ ցուցակը, իր պահանջների, որը 5
կետ են ներկայացել, բայց իրականում այդ ամեն կետի հետևում էլի ենթակետեր կան, էլի պահանջներ կան եւ այն այդ ցուցակը անվերջ է։ Այսպիսով եթե խոսենք բանակցություններից, ապա այդտեղ լրիվ այլ պարադիգման է բացում։ Ուրեմն, բացում ենք փաստաթղթեր եւ այլն ու ստացվում է, որ հայերն էլ ինչ-որ մի բան պետք է ստանան ու իրականում փաստաթղթերի տեսանկյունից բավականին լավ կարող է լինել մեր բազան, բայց քանի որ Ադրբեջանը մտածում է, որ միայն իր օգտին կարող է լուծել, այդ գայթակղությունը կա, այդ գայթակղությունից պետք է Ադրբեջանին զրկել։ Եւ ոչ միայն զրկել ամբողջությամբ, այսօրվա դրությամբ դա հնարավոր չի, բայց գոնե պետք է Ադրբեջանի համար ագրեսիայի գինը բարձրացնել։ Այն է, ինչ օրինակ արևմուտք անում են Ռուսաստանի նկատմամբ, այսինքն Ռուսաստանը սկսել է ռազմական գործողություններ Ուկրաինայի դեմ եւ Ռուսաստանում կար նպատակ ամբողջությամբ փոխել իրավիճակը Ուկրաինայում։ Արևմուտքը սկսեց Ուկրաինային աջակցել, ուժեղացնել Ուկրաինայի բանակը եւ ոչ միայն, եւ մենք տեսանք, որ 7 ամսվա ընթացքում այդ ուժեղացումը արդեն բավականին լուրջ արդյունքներ է տվել, հա։ Հիմա մեզ պետք է այդ նման գործիքակազմը ստեղծել, պարզ է, որ ցավոք սրտի աշխարհում այս պայծառությամբ շատ շարգրգիր կողմեր չկան, բայց պետք է այս դեպքում մենք նախաձեռնողական լինենք եւ մենք տեսնում ենք, օրինակ, նույն Զելենսկին ամեն օր բոլոր հնարավոր աշխարհի ղեկավարների հետ խոսում է, լրատվամիջոցներում հանդես է գալիս եւ այլ, այսինքն ակտիվությունը շատ բարձր է, բացի այդ շատ լուրջ աշխատանք է դրված Ուկրաինայի ոչ միայն արտաքին հարաբերությունների, այլ նաեւ բանակի տեսանկյունից եւ այլն, այսինքն պետք է աշխատել, պետք է ամբողջությամբ անցնել ռազմական դրության ոչ թե այն իմաստով, որ ուղղակի հայտարարվի, այլ պետական մեխանան պետք է լրիվ ուրիշ կերպ գործի, ամբողջությամբ զբաղվի այս ակացին, պետք է ապրի այդ օգան։ Դա ամենակարևոր հանգամանքն է։ Պետական մեքենան եւ Հայաստանի քաղաքացին նույն մտածողությունը պետք է ունենան այդ մասը։ Մի կողմից դա եւ պետք է շատ հստակ գործողություններ լինեն։ Եթե Երևանից դուրս կան գնանք այդ ուղությամբ, որտեղ տեղի են ունեցել, մենք ուրիշ աշխարհ կտեսնենք։ Այո, բայց Երևանում մենք տեսնում ենք շատ հաճախ զվարճանքներ եւ այլն, դա իհարկե իմ ասած հենց դա է, որ Հայաստանը պետք է ապրի նույն մեկ մտածմունքով այսօր, անվտանգային մտածմունքով, դա է լինելու բոլորը։ Շնորհակալություն, որ եկան հաճախ։